Նախնան սկսած 2013 թվականից այդ տիկնոջը, որի անունը ազգանունը Julieta Karapetyan է, որ հետագայում նաև տեղեկացել են, որ քաղաքի կարկառուն վաշխառուներից մեկն է, մինչ այդ հստակ տեղեկատվություն չունեի, բայց կասկածներ ունեի, որ նա վաշխառու է, այսինքն այդ գումարային պահանջները, որ ներկայացնում է տարբեր մարդկանց դեմ, իրականում այդ մարդիկ դատարանում առատում էին, որ տոկոսներ կա, սա այնպես չի, որ մաքուր գումար է, մենք այսքան տարիներ շարունակ վճարել ենք, ինքը միշտ տոկոս է հաշվել, ինչև է։ Գումարի բռնականացման պահանջով նմանատիպ հայց ուներ, դիմեց, որպես իրեն այդ գործով լինեմ իր դատական ներկայացուցիչը, գործը արդեն իսկ քննում էր, սկզբնական փուլում էր քննության դատարանում, մասնակցեցի դատարանում բազմաթիվ դատական նիստերի, վճիռը կայացվեց իր օգտին, մյուս կողմը բողոքարկեց, ընդհանուր մինչև վճռաբեկ դատարան, բնականաբար ես բոլոր ինձանից կախված դատավարական գործողությունները կատարեցի, վճիռը կայացվեց օգուտին, մտավ օրինական ուժի մեջ, դա մեկ։ Այնուհետև 14 թվականին խնդրեց, որպեսզի մեկ այլ գործով իրեն ներկայացնեմ, կապված աշտարակում գտնվող սեփական տան ճակատագրի հետ, որում արդեն իսկ բազմաթիվ փաստաբանների դիմել էր և տարբեր դատական ացիաներում պարտվել էր այդ գործով, ես մի ելք նշմարվեց փաստաթղթերի ուսումնասիրությունից հետո, որոնք որ մի 4 կիլո քաշ ունեին միայն տարիների ընթացքում գրացած փաստաթղթերը։ Ասեցի, որ կա մի փոքր հեռանկար, բայց շատ աղոտ կարող եք փորձել այս ուղղությամբ աշխատել, ասենք մոտավորապես մերելին կենդանացնելու ինչ-որ մի գործընթացի նման մի բան էր, կոպիտ ասած։ Ինքը չարարկեց, որովհետև ուրիշ ճար չկար, կնքեցինք պայմանագիր, որում ասեմ առաջի պայմանագրով ամբողջ իր վճարած գումարը 150,000 դրամ էր։ Երկրորդ պայմանագրով ևս այդ չափի կանխավճար նախատեսվեց, ասեմ, որ նաև այդ կանխավճարը նախնական ինչ-որ գումար է, կա տարբեր ծառայությունների, մատուցվող ծառայությունների գներ, գնացուցակ և վերջնական գինը պայմանագրի որոշում է ըստ գնացուցակի, թե ինչքան ծառայություններ են մատուցվել, այդ ամբողջ փաստացի մատուցված ծառայությունների հանրային գումարը պիտի կազմեր։ Այդ գործով այդպես համապատասխան դիմումներ, բողոքներ, դատավարական այլ փաստաթղթեր չեմ ասում, ժամերով կոնսուլտացիաներ, թե հեռախոսով, թե իր այցելությունների արդյունքում։ Բայց արդեն եկավ մի բան, որ արդեն այստեղս է հասցրել հնարավոր չէ, որովհետև օրերով անում են հասցոր 70-80 անգամ կզարգել։ Եվ արդեն իսկ ոչ միայն իր գործով, այլև մյուս հաճախորդների հետ կապված գործերով նորմալ աշխատանքային գործընթացին ակնհայտորեն խոչընդոտում է։ Եվ բացի դրանից հետո հաշվարկը կատարեցի, պարզվեց, որ տրամադրած երաշխիքային կանխավճարից ավել ծառայություններ են տրամադրվել 110,000 դրամ ավել։ Ես էլ, որ իրավունք ունեի, թե օրենքով, թե պայմանագրով, պաշտոնական գրություն նախապատրաստեցի իրեն, որ ձեր ոչ պատշաճ պարտագծի, ինչպես նաև երաշխիքային կանխավճարների, կանխավճարի համալրումներ չկատարելու հետևանքով միակողմանի լուծում եմ տեսել պայմանագիրը, այդ գրությունը դրեցի բանդերոլի 4 կիլոգրամի փաստաթղթերի, որում ունեմ չեկը միջև հիմա, որտեղ երեք 1900 գրամ։ Կցեցի այդ ամբողջ ունեցվածքը ուղարկեցի իրեն։ Նրանց բողոքեցի իմ դեմ փաստաբանների պալատ, որ ես իրենց գումարներ եմ վերցրել և ոչ մի բան չեմ արել, գործը չի արել։ Այսի տերմինալոգիա կայելի գործը չեն արել, փաստաբանը չի արել։ Փաստաբանների պալատի իրենց պարզաբանում խնդրեց, ես ներկայացրեցի պայմանագրերով, նաև պայմանագիրը լուծելու վերաբերյալ
դիմումով իրեն պատասխանեցին, որ փաստաբանի վարքագիծը միանգամայն իրավաչափ է և կարգապահական բարույթի որևէ հիմքեր չկան։ Այդպիսով կապը Julieta Karapetyan հետ օրենքով սահմանված հիմքերի պայմանները դադարեց, նա այլևս իմ հաճախորդը չէր հանդիսանում։ 2015 թվականի ամռանը ես փոխեցի հեռախոսահամարը, այս ամենը հեռախոսակապի միջոցով նոր համար վերցրեցի բնականաբար բոլոր հարազատներիս, ընկերներիս, հաճախորդներից նկատեցում եմ, որ ես աշխատում եմ, գործեր ունեմ։ Տրամադրեցի Julieta Karapetyanը բնականաբար իմ հաճախորդը այլևս չէր, արդեն 1 տարի առնվազն, եթե ոչ ավել։ Բնականաբար իրեն իմ հեռախոսահամարը չեմ հաղորդել և 17 թվականի նոյեմբեր ամսից ես բնակություն եմ հաստատել կողմացի 1 բնակարան 71 հասցերով, որը իմիջիայլոց նաև բացի իմ հարազատներից և ընկերներից ոչ ոք չի այցելել բնակարան։ Ես հաճախորդներին ընդունում եմ Արշակունյաց պողոտա 2 հասցերում գտնվող Տիգրան մեծ հրատարակչության 5-րդ հարկում գտնվող 511 սենյակում և այցելում եմ այնտեղ ըստ անհրաժեշտության, թե պայմանավորվածություն հաճախորդների։ Մեկ էլ այս տարի ապրիլ ամիսներին հեռախոսազանգ է գալիս իմ համարին, վերցնում Julieta Կարապետյանը, բանու իմ թողերը պիտի 10 միջքով, ամբողջ 300,000, այսինքն և շահացկոցի և մյուսի, ախտիկի, դուք ստապ գիտակցության մեջ եք, ես ձեզ գրել եմ, որել եմ իմ բանել, դուք եք ես 110,000 դրամ բանք, որը ես Ես պային դեր չեմ ձեռնարկել նմանքան, բայց սարկել աստեղում կարող դիմեն դատական կարգում ձեզ այս պահանջել։ Դե տեքստ այն տեսակների է պատկանում, որ տարեցիները 69 տարեկան է, սերտերում գրել են 69 տարեկան հաստակը շեշտերում, ուրեմն ասեմ ձեզ, որ բոլորիցս ավելի շատ առողջություն ունի արդեն և այդ լրպու Ես գալու եմ ամեն օր տանը տեղներ գիտեմ, ասում տանից տեղը որտեղից տեսում ասեն, տանպես համարը սոմա տվել քեզ։ Դա թող քեզ չհետաքրքրի, ով չի իմացի, որ տանը տեղը գիտեմ, ես ժամկետ եմ տալիս, սրոք եմ տալիս, այդպես ընթացքում մանր են, որ 10 են գումարը, ես դեմ չեմ ելնում, բայց պիտի 10, ասում եմ ստացով ես տարել, то բար չգիտես ինձ և այլն, այդպես տարավ պատմություն, իր խոստումը կատարեց, մի օր ծնողներիս հետ գալիս է, Լեռնի սարունին, որ չբարձացակ մեկ էլ վերելակի դռները բացվեցին, տեսնում սա, տնգված, վերելակի մոտ, չնան ծնողներիս Զասամերես հրավիր եմ, որ թունոտել ես էլ իրեն, ասացի, շենքի տարածքը հենց հիմա լքի։ Բավլով ես, որ ինձ ասես ես եկել է փողիս հետևից սենց, ծնողներս ինչին ասաց խնդրեցին շատ ասին, արցացից են, որջում ես ծնողներս էլ որտեղից են սրանք ճանաչում։ Ժամանակին, հետ որ պայմանագիրը դատարեցվել էր, բայց սա անգամ մեր տուն էր գնացել ծնողներից որտեղ փոքր երժողս հետ այսինքն սրան արդեն ճակերտներում պատիվ ունեցել են և շատ լավ գիտեի, թե ինչ սորտի հետ գործ ունեն կարճացած որ բարձացան վերև մենք ինձ էլ բանալին դուրը պագի սա հենց այդ տեղ աստիճանաբանդակի մոտ հարթակի վրա հարևանների տների բնակարանների մոտ Խալմական, ուրեմն անվայել խոսք է, խարդաղ, տականք, այդ հողերը չես ուտելու, կտից նագալու և վայլն մարդ եմ կանչեն ներքևը կեզ սպասում են, որ կեզ ծեծ են ինչի ներքև, փողս սետը չտաս ծեծ ես ուտելու,
Չիկն ակներ գումարը շորթում ինձանից։ Դες ճիշտ ասած, եթե տղամարդ լիներ, ուրիշ ձևով ռեակցիա կտայի, ես քանի որ սա այդ տեսակն է եւ շատ բարձր իմաստով, ես զանգեցի ոստիկանություն, մեկ զրոյերում։ Որտեղ հուլիսի 23-ն է ոստիկանությունը մի ժամ եւ ավելի մաս մի կերպ գալիս է։ Հարցեր տեսնեն ինչ է կատարում, իրենց հետաքրքրասիրությունը կարճ բավարարելուց հետո տեսնելով սա են, որ այստեղ դրան հետևում։ Այդտեղ զանգում են, բա սիթվի ինչ-որ դեպք է կատարվել, ամեն գնանք, ես գնում են, Ջուլիետան այդտեղ կառնած, առանց որևէ ինչ-որ բառազրկելու, առանց դիմում վերցնելու եւ Ջուլիետայի թողում են այդտեղ եւ այդ պատմությունները մոտ մի 2-3 ժամ են շարունակվում։ Ժամը 6-ի կողմերը նոր գալիս են էլի, էլ այդպես զուտ բառնավոր առանց որևէ արձանագրելու, առանց եվայլի, մենք են տեսնում ենք ոչ իրենք կան, ոչ Ջուլիան կա, մենք այդպես ու ասեմ, որպեսի շատ չորամասնեն, որասան մինչև ասի 26-ը հուլիսի 23-ն է, որ ես պատմեցի, մինչև հուլիսի 26-ը պարվերը բարետպես կանից և յուրաքանչուրանք։ Այո, և ես այդպես հաղորդագրություններով միշտ, ճիշտ ասած ես հեռախոսազանգերին արդեն հրաժարվել էի պատասխանել, SMS հաղորդագրություններ էր գրում, SMS բոլոր հաղորդագրությունների հեռախոսի մեջ պահպանված են, այդ թվում նաև որ քեզ մատմակ են կծեցել Ռեզոնսոկացույց տալիս, հաղորդագրություններ և այլն, որ ցենք դատավորի քննիչի դատախազի անունը չարաշահելով հողավերցրել, հաջորդից հաղորդագրությունը կատարել, դա ամեն ինչ շատ ցավալի է, ես լինելով մատեղ 23 տարվա ստաժ ունեցող փաստաբան, իրավապաշտպան ուղղվածությամբ, ինձ համար դա ահավոր ցավալի երևույթ է, բայց ինչ կասենք այդ դեպքերի մասին, երբ որ հաճախորդներն են սանձարձակվում և փաստաբանին սկսում են բեսպրեդելի ենթարկել բարեզմուն իմաստով, այսինքն անձնական տվյալներն են փաստաբանի իմանում ապօրինի ձևով և օգտագործում, գալիս են բնակարանի անձեռն մխելիության իրավունքներ օգտագործում, խախտում, ինքնիրավչություն են թույլ տալիս կոնկրետ Ջուլիետա Կարապետյանի օրինակով, այսինքն եթե անգամ նա իմ նկատմամբ ունի գումարի պահանջ, իր ենթադրյալ իրավունքը նա պարտավոր է իրականացնել միայն օրենքով սահմանված դատական կարգով։ Իսկ նա շրջանցելով այդ օրենքով սահմանված կարգը իր իրավունքների իրականացման, իր ենթադրյալ կարծեցյալ իրավունքները ինքնագլուխ է իրականացնում, նա ինքնիրավչություն է կլասիկ։ Եվ շորթում է։ Հիմա եթե այս պայմաններում, երբ որ ոստիկանությունը կատարյալ անգործություն է ցուցաբերում, չի պաշտպանում այդ փաստաբանի հետ խախտված բոլոր իրավունքները, վաղը մյուս օր եթե փաստաբանը անցնի իր իրավունքների ինքնապաշտպանության, ինչ է կանելու, հարցից պատասխանել տվել են, բնականաբար այդ պահին կմոռանաք հաճախորդ հասկացողությունը և նորից կհարձակվեք փաստաբանի վրա։ Դա եք այդպես ենք իրավական պետություն կառուցում, ամոթ է։ Դա ամոթը մանրամասն նկարագրելով այդ հաղորդումը տվել է։ Վերջին անգամ հայտնվեց ինձ մոտ հուլիսի 26-ին արդեն մի ուրիշ ձև, ահավոր այլանդակ վիճակ, անգամ հարևանները արդեն իջան và երիք եղավ բոլորը արդեն բոլոր ու անգամ նա գալիս ես այստեղ բոլորի սանորը խախտում ես, սմարթ ինչ ես ուզում։ Հարցերում ես գնալու ենք սահմանված կարգով լուծի, արդեն այդ մարդիկ են ոնց որ ամբողջ այս թեմաներից տեղյակ լինեին։ Թեևս ոչ մեկին ոչ մի բան չի ասել։ Պարզապես ասենք այդ ամենը ամոթ էր, եւ ես ասեմ, սրա ուսը սաղեն էր, որ կգա այդ խաղալաղալները կանի, ես էլ մի օր ասեմ լավ էլ եսի վերցնում մենակ գնա շարդ քաշի, բայց ոչ ես իրեն բազմիցս ասել եմ, որ քանի օգնում փաստաբանների, եթե քաղաքում աշխատացրել ես տարիներով, հետո ես նույն շանտաժներով, շուխուրներով փողերը հետ ես վերցրել, իմ մոտ դա չի անցնելու միանշանակ, որտեղ սա ինձ համար ինքնասիրության հարց է։ Այդ օրը ճիշտ ասած
ասեն, որ այստեղը սասապ ասեն, որ ի սկզբանե ոստիկանությունն է ելի զանգել, ոստիկանները մի ժամ չկան։ Սենց ջղայն ասած, ես ոստիկաններն չկան, հիմա ինչ եք ուզում, որ ես անեմ, ես չգիտեմ, կարված սա ինձ հասցնի ինչ-որ մի բանի, վերցնում եմ իմ գազային օրինական ատրճանակը, դրում եմ սևանին, այսպես։ Սա մերիկենա որեղավ եմ գնաց դերից։ Հատում էր մտել։ Ես պարզապես բացեցի, որ երբ ասեմ, հալդ քաշի, այսինքն արդեն կոնկրետ, խաղթեց ժամանակարավիշ, ներխուժում։ Հիմա գնաց է հաղորդում ատվել, որ ես իր վրա զենք եմ պահել, տո զենք եմ պահել, կրակեի անգամ, վնաս պատճառ է եսօր ես որևէ խնդիր չպիտի ունենա, այսինքն անհրաժեշտ պաշտպանություն դա պիտի դիտարկվեր։ Առավելևս որ մի ամսից ավել ոստիկանությունը կատարել անգործությունը ցուցաբերում, հիմա ինչ է ուզում, քրեական գործ են հարուցել եւ նրա հաղորդման հիման վրա եւ իմ հաղորդման հիման վրա։ Այսինքն նրանք մտածում են ոստիկանները, որ ես պիտի դրանից վախենամ, այդ հետաքննիչը բա սպանության սպառնալիքով քո նկատմամբ բերեք գործառություն, ասես սպանության սպառնալիքով ինչու է հարուցում անում չի, սպանության փորձում հարուցել։ Սպանությունը հարուցել, գրեք, որ Ջուլիետա Կարապետյանը ժամանակավորապես մեռել է։ Գրեք։ Ինչա մտածում եք, որ ես դրանից պիտի իմ պահանջներից հրաժարվեմ, թե ձեր ոստիկանության բաժնի այդ ամբողջ հանցավոր անգործությունը դրանով ուզում եք կոծկած լինեք, չի ստացվելու։ Սատանի մայլում քյանդրբասություն են անում բոլորով հավաքվել։ Հիմա տեսեք, իմ հաղորդման հիման վրա ես թվարկեցի չէ, քանի հանցակազմի։ Այդ հետաքննիչը քրեական գործ հարուցելու որոշման մեջ պաշտոնական կեղծիք է կատարում։ Հիմա որ իբր ես բացատրություն եմ տվել, որ մեկ ամիս մոտավորապես Ջուլիետա Կարապետյանը սպառնացել է ինձ ծանր մարմնական վնասվածք պատճառել։ Եվ հարուցում եմ ծանր մարմնական վնասվածք պատճառում սպառնալիք։ Այն դեպքում եք, որ ես նման բացատրություն չեմ տվել։ Ինչի՞։ Որպեսզի ինձ ստիպեն պահանջներից հրաժարվել, որ իրենք այդպես են որոշել, որ Ջուլիետա Կարապետյանին էլ այսօր փաստորեն պատը սպարեն ինչ-որ բաներից, բայց այն դեպքում, երբ որ նյութերով որևէ հանգամանք, որ ես զենք եմ պահել, նման փաստ չի հաստատվել, իմ նկատմամբ քրեական գործ են հարուցում։ Դե հարուցեք, քննեք, տեսեք ինչ եք քննել։ Հիմա այդ նախագծության փուլում է։ Այո, այդ գործերը մի քննիչի մոտ է գտնվում, Մարիամ Շմուկչյան կենտրոնի քննչական բաժնում։